Մեր փոխքաղաքապետն է, ախպեր, ներկայացրել եք իրանց խնդիրները։ Վարչապետը պետք է ներկայացնել։ Մեքենան զրահապատան հարցումներով փաստաթղթի մեջ, մեքենայի փաստաթղթի մեջ նշված չի, որ զրահապատան։ Այդ հարցը պարզաբանելու համար մեքենան տեղափոխվելու է հատուկ ընդհանուր տարածք, ինչպես նաև մեքենայի բացակայումա տեխնիկական զննություն։ Այս հարցը պարզաբանելու համար մեքենան տեղափոխել ենք հատուկ պաշտպանվող տարածք, տեղում փաստաթղթային խնդիրները պարզաբանենք, արձանագրությունը կազմենք, եթե խնդիր չլինի։ Բայց ինչ եք Նոր հիշեցի։ Այս բանը, այդ պահին գալիս եք, կարել է ուղարկել փաստաթուղթ Հետ կանգնեք։ ճշտելու համար, ինչ Փաստաթուղթը իմ մոտ է արդեն, չկա նշում։ Ինքը համարվում է վերասարքավորված տրանսպորտային միջոց։ Եթե փաստաթղթում նշված չի, որ ինքը զրահապատ է, մեքենան զրահապատ է, ինքը համարվում է վերասարքավորված տրանսպորտային միջոց։ Կամ գուցե, ես էլ որևէ խնդիր չունեմ։ Ես կամաց քեզ հետ խոսում եմ։ Ես Ո՞վ է ձեր պետը։ Մեր պետը Մարտակրամատը Մարտիրոսյան Լևոն։ Ես մի զանգեմ պետ Մարտիրոսյան Լևոնը։ Ես կխոսեմ մի երկու րոպե տանտիրը։ Այդ որ բան Հավաքից ուզում կարող լինել։ Իսկ այս թերությունը մեր թերությունն է։ Տղեկ, ավելի լավ է քիչ հավաքվեք։ Վայ, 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 փաստաթուղթս տվեք։ Այո, իմն է, շնորհակալություն։ Բանի։